Մի բառով, ըստ էության իրենց ասածը այն ա, որ մենք արժանապատվություն ունենալու եւ ավելի բարձր դասելու արժանապատվությունը, դրա ռեսուրսը չունենք։ Հետեւաբար ինչ ասեն, պետք է անենք։ Ինչքան ասեն, պետք է անենք։ Ինչքան ուզեն, պետք է տանք։ Էդ ա իրանց ամբողջ տրամաբանությունը եւ մեծ հաշվով նաեւ դրանով են գնում ու քվե խնդրելու հունիսի 7-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից։ Ստե երկու հանգամանք ա իրար խառնվում։ Հայաստանի Հանրապետությունը եւ հայ ժողովուրդը այդ ռեսուրսը չունի արժանապատվության, թե Նիկոլ Փաշինյանը եւ ՔՊ-ն չունեն այդ արժանապատվության ռեսուրսը։ Ես կառաջարկեմ ուղղակի սա տարանջատել Հայաստանը ունի եւ հայ ժողովուրդը։ Հայաստանը եւ հայ ժողովուրդը ունի, բայց Նիկոլ Փաշինյանը իր խմբակի հետ փորձում է համոզել հայ ժողովրդին, որ հայ ժողովուրդը այդ ռեսուրսը չունի։ Այլ բացատրություն այստեղ Իսկ ո՞րն է ռեսուրսը այդ դեպքում հայ ժողովրդի եւ Հայաստանի։ Նիկոլ Փաշինյանին ձեռ է տալիս անընդհատ պահել վախի մթնոլորտ։ Ինքը անելու է ամեն ինչ, որ միջին ասված սենց հայը այդ վախի զգացումը ունենա, որովհետև այլ տարբերակով ինքը ընտրվելու շանս չունի։ Ամենից մեծ, սենց ասեմ, նաև բանի տեսանկյունից, սենց բնության տեսանկյունից ամենից համոզիչ հանգամանքը դա վախն է եւ քաղաքական այսպես գործիչները մեկ-մեկ վախ են վաճառում հանրությանը նեղ նպատակների հասնելու համար։ Սա ուղղակի հակադրության մեջ է մտնում պետական շահերի հետ, ազգային շահերի հետ, բայց ժամանակ առ ժամանակ փայլուն ձևով սպասարկում է անձնական շահ, կոնկրետ առաջնորդի կամ քաղաքական միավորի։ Սա դասական օրինակ է եւ մենք առաջինը չենք եւ վերջինը չենք։ Եւ մենք որպես ընդդիմություն պետք է կարողանանք հասցնել այս ամենը մեր ժողովրդին։ Ես իմ բազմաթիվ վերջերս ելույթների ժամանակ ասում եմ, որ Նիկոլ Փաշինյանի եւ ՔՊ-ի շահերը աղերս չունեն այսօր Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի շահերի հետ։ Եւ ամբողջ հույսը, երբ որ ասում է կոնֆլիկտացին ինչ որ հանգամանք է, ինքը ամեն ինչ անելու է այս իրավիճակը պահելու համար, հայ ժողովրդին համոզելու համար, որ ժողովուրդը կզած է, որ շանս չունի, ռեսուրս չունի։ Այդ դեպքում հարց է առաջանում, լավ է, 8 միլիարդ որ պարտք ես արել, ասել ես, զենք ես առել, էս ես արել, էն ես արել, բանակի վրա ես ծախսել, բարեփոխումների վրա ես ծախսել, դուր ա գնացել։ Այդ դեպքում հարց է առաջանում, բանակ ինչի ենք պահում։ Ընդհանրապես պետական կառույցներ եւ այլն։ Ну, երևի պարադի համար։ Իր տրամաբանությամբ, սենց պարադի համար, որ ինչ որ բերեն, մի երկու հատ ցուցադրական ինչ որ բան են առել Հնդկաստանից, չփորձարկված, աշխարհում չճանաչված, այսպես ասենք։ Երևի ինչ որ ցույց տալու համար, մարդկանց աչքերի մեջ թոց փչելու համար։ Բայց ինքը երևույթը, երբ քո մշակութային ժառանգության հետ այդպես են վերաբերվում եւ դու որևէ կերպ չես արձագանքում վանդալիզմի, սա նշանակում է մեկ բան. Դու ծառայում ես այլ երկրի շահերին։ Ուրիշ այստեղ բան չկա։ Օրինակ, Եվ այդ երկրի շահերը ինչ որ չափով համընկնում են քո անձնական շահերի հետ։ Օրինակ, ինչ կլիներ, եթե արտաքին գործերի նախարարությունը ուղղակի հայտարարություն տարածեր, որ այդպիսի արարքները հակառակ են նույն իրենց հռչակած խաղաղության օրակարգին եւ դարաշրջանին։ Այսինքն ոչ ոք ագրեսիա չէր պահանջում, չէ, չէր պահանջում ինչ-որ շատ սուր հայտարարություն, ուղղակի արձանագրում փաստի։ Չէ, իրա տերը ուղղակի իրեն ասել է ստոպ։ No, no, no։ Ինքը ենթարկվելու է, ես չեմ կասկածում։ Կարող է նաև մեկ մի քիչ այլ տրամաբանություն է աշխատում, մենք հայտարարություն անենք, կարող է անդեղից ինչ որ մի պաշտոնյա եւս մի հայտարարություն անի, հետո ստիպված պիտի լինենք մենք էլ անենք, հետո իրենք էլ անեն եւ այլն։